What is this? Bu keki hangi? One sec. This is. Alex. İnç ayarız siz. Karasın kuzusunu da kalkıya aldım. Çemlisin, Bartır. Aletan parlat hosam. Lat, lat. Սախանյանն 3 պատերազմի անցած 7 տարեկանից ես մնականներին ձեր բազա 16 թվականին եւ 44-օրյա պատերազմին ես 44-օրյա պատերազմը վերջակետ դրեց շնայց պայքարում եմ որ ոգի կանեմ որ քրքին էլի զենք վերցնեմ հայրենիքը պաշտպանեմ քանի որ Esas yes kitme var menet. Ama kim bazı canım zenki gidarma be tışlamayı karo kalım zarrel. Bu yes çem karım çem karo menal tez çezok diz tepet yete harglini zarna paydere verilini kahasının sahman. Tek bu tasa Türkiye kapeme diyeyim masa devam ka. Çok ağır bacarmayın. Çöpürü bir ağda gidip gözlerim. An hava sarmaktır. Yarısını yoku çosarıkı demeyin. Bize sağır saat göstereyim. Evet. Postazı tagiri. Bahçedir son zaman kim kim peki bu ayş falan çıkıyoruz akşam böyle mi yes bir çay kola yes horoz da ve çiğnoz zez dibim şuna zaman açmayayım öyle dibim ben çıkamıyor sosyala kan bir çay kasırın pisine var partadırız yergu yere kalmam tağas mağbut Autizma ve epilepsiyayı ve aşmantarını tasnik tarikalı yeri göstermeyin. Sen starocuğum. Karasını tarika ne yok? Ha, bir tane son hink tüyü. E de pek gelin tekte kuzen tarcınları sağlık. Tek geçti sağlık tanım. Oh, iş tuh kuzi. Notu sağ. Şimdi. Azim. Yöterort vilavorum na. Yöterort vilavorum na. Aşı tevisa yeri kamsa çıka. İhaskov. Badi. Çiştan saç. İm. Tahtır almış ahber. Eli imleman takayken kez. İmzası var. Dibim. İmatele var. Ukne resmat karşın. Şart edin. Sen hamarı tadetsin nasıl sen zangi? Bayt starak kusuma inkana ya maçım gides o zangiyi. O zaman marka gönderleri gideyi böyle şey ya böyle. Ankam bir iş kesin bir daha to asla bir daha terliyem. Bayt bu iş çöne var inke kabri. Ես գումար ես ձեզ փոխանցեմ իմ եւ հետեւորդների կողմից։ Այ շատ-շատ մերսի, շնորհակալ եմ։ Ձեզ առողջություն։ Շնորհակալ եմ։ Ես ձեզանից բոլոր աջակցությունից իդեքինչ։ Ես շնորհակալ եմ։ Հեսա այս վիճակի որ ասել եմ իմ ազգի մորեմ ասել, սա պարտադրանք չի։ Ես չեմ ուզում որ շմեկի Ասեմ դու պարտական ես, չէ՞ դες բան չկա։ Իմ մոտ չկա։ Չէ, ցավը տամ սրտան։ Իմ մոտ ես, գիտես ինչ, ես չեմ ցանկանա որ գիտես ինչ, այն կան մարդիկ, որ ես ասած եմ ել պաշտպանել եմ երկիրս, մտածեմ որ ես ձեզ ասում եմ պարտավոր եք պետք է ասել, ցանկացողություն չկա իմ մոտ։
Ես սայեմ ու իմ բարդական ուտյումս հայրենիքի սման, ժողովրդի սման, ես ասպեմ պատրաստ էի զովելու, պատրաստ ունացել էի տամխսին երկրի սման զովելու, մենակ երկրի ազատականներ ժողովրդի իմազգս խաղովրդում, ես էլի եմ թանդրան խունարաբար շնորակով ես էն մարդան ովքեր օգնել են և օգնել ինչ ասեմ, ազլակ հավելի սպարապալ։ Կերժեք, ինչ ինչ ուզվեք ինչ ես։ Ես ոչ մեկալի բարատ կրացե, ոչ էլ ոչ մի բարմի բարը, մենակ իմ ոխ երկերը սպարշպանը եղկի, երանի ոտքի կանգանես, չգիտեմ ես։ Գնացի ես, լավ եղեք ձեզ առողջություն։ Ես լսել եմ քո մասին, որ շատ մարդկանց ես օգնել, ընդառաջել, չգիտեմ, ինչ ասեմ, հասել ես օգնության ձեզ տերը, թո աստված ամուսնացա ձեզ, աստված քո էլ քան երեխա ունես, աստված քո էլ բալիկի զորավիկ էլնի, համեն դի ինչ մի հատ, շատը ծրայ ախպել։ Բերնեմ արելիք, շատ ծր, այսի մեր հիվոր ասմատ, ձեր ծավը տարել, արևների պերնեմ, դի շատ ծր էիք։ Հողություն ձեզ, լավ եղեք։ Ձեր հատված սմարգին պահապանում։ Մերսի շատ, ստեսություն։